Բարև ձեզ։ Եթերում հարցազրույցն է, հարցազրույցի տաղավարում մենք այսօր հյուրընկալել ենք Արևմտահայոց հարցերի ուսումնասիրության կենտրոնի տնօրեն Հայագետ Հայկազուն Ալվրցյանին։ Բարև ձեզ, պարոն Ալվրցյան, շնորհակալ եմ հյուրընկալվելու համար։ Հայոց ցեղասպանության 108-րդ տարելիցն է եւ հարգանքի տուրք ենք մատուցում ցեղասպանությանը զոհ գնացած 1.5 միլիոն հայերին։ Ես կուզենայի մեր զրույցը սկսեինք հետեւյալ հարցադրումով։ Օրինակ, մի քանի տարի առաջ, ասենք 4-5 տարի առաջ, երևի որևէ մեկը չէր մտածի, որ մենք 2023 թվականին կանգնած կլինենք կամ հայության որևէ մասը կանգնած կլինի ցեղասպանության վտանգի առջև։ Օրինակ, Արցախի հայության մասին է խոսքը, այդ մասին ամենաբարձր հայտարարներով հայտարարում են, եւ զուգահեռաբար կհնչեն հայտարարություններ, որով կփորձեն հայոց ցեղասպանությունը մոռացության տալ, եթե այդ բառը կարող ենք ասել, կամ այդ խնդիրը թողնել պատմաբաններին։ Արդյոք մենք հիմա ապրում ենք ճակատագրական այնպիսի մի հանգրվանում, երբ կարող է անգամ կասկածի տակ դրվել հայոց ցեղասպանությունը կամ դրա իրական դրդապատճառները։ Այո, այսօր պետք է բոլորս հիշենք մեր զոհերին եւ 24 ապրիլի մենակ զոհերի հիշելու օր, եթե մենք դարձրենք, շատ կտուժենք եւ հաջորդ ցեղասպանությունը չի ուշանա։ Մենք համար եւ ապրիլի 24-ը եւ բոլոր տարվա բոլոր օրերը պետք է լինեն մեկ, պետք է ունենան մեկ խորհուրդ։ Մենք պետք է պատրաստվենք դիմակայելու բոլոր այն ռազմական հարձակումներին Հայաստանի եւ հայ ժողովրդի դեմ, որոնք կարող են նորից հայ ժողովրդին կանգնեցնել ցեղասպանության վտանգի առաջ կամ ցեղասպանել։ Իսկ այսօր մենք դրանից ցավոք շատ հեռու չենք։ Հիմա անդրադառնանք, այսինքն այս օրը եւ բոլոր օրերի խորհուրդները ցեղասպանության տեսած ժողովրդի մի բան պետք է լինի։ Ամեն օր ամրապնդել քո ուժը, ամեն օր ամրապնդել քո պետության ներուժը, քո բանակը եւ ժողովրդիդ կրթել, դաստիարակել, երկիրդ պահելու քո ինքնությունը պահելու գաղափարաբանությամբ։ Իսկ այսօր ցավոք սրտի մենք ունենք իշխանություններ, որոնք ամբողջությամբ լցվել են հակառակ գործունեության սայլին։ Իշխանության եկած օրվանից նրանք ուղղակիորեն թուլացնում են պետական համակարգը, պետական համակարգի պաշտպանության թիվ 1 ուժը, բանակը, նրա բարոյական քաղաքական ամբողջ նկարագիրն են խաթարում եւ պատմություն են այլասերում։ Էլ չեմ ասում, թե ինչ ավերածություն են գործում կրթական համակարգում, որտեղից ազգ, հայրենիք, պետություն, պատմություն, ազգային հերոսներ, բոլոր այս հասկացությունները, որոնցով կրթում ենք մենք սերունդներին, ուղղակի դրվել են մի մասը հարցականի տակ, մի մասը դուրս է եկել։ Եվ դրանք անողները չունեն ոչ միայն բավարար ըմբռնում իրենց կատարած չարագործության, ոչրագործության, եղերնագործության մասին, այլ նաև չունեն մտավոր հորիզոնի մասին, չունեն բավարար ըմբռնում, թե ինչ են անում։ Նրանց համոզել են, որ դա ճիշտ է։ Ո՞վ է համոզել։ Իրենց տերերը, ես ասեմ, դա անգլոսաքսոնական եւ թուրք-ադրբեջանական քաղաքական վերնախավն է, Բոլտոնի այն հայտարարության շրջանակներում, որ ստերեոտիպերը պատմական պետք է վերանայեն։ Պատմական ստերեոտիպը հայերի համար որոնք են։ Հայրենիքի գաղափարը, ցեղասպանությունը գաղափարը, պահանջատիրության գաղափարը, պետականություն ունենալու գաղափարը։ Սրանք ստերեոտիպներ են անգլոսաքսերի համար, որովհետև նրանք եւ թուրքերի համար, եւ մեր բոլոր ճշտամիների համար, ես հիմա այդ խոսքը դրանց ընկավ, բոլոր դրանց համար, ովքեր ուզենան Հայաստանը ոչնչացնել կամ Հայաստանի պետականությունը դարձնել իրենց համար բազա, ռազմաբազա, տնտեսական բազա կամ տարածք կամ խաչմերուկ, բոլոր այդ ուժերի համար է ասված այս խոսքը։ Հիմա տեսեք, այս իշխանությունները այդ քաղաքական ուղեգիցն են բռնել, ոչ միայն այդ քաղաքական ուղեգիցը բռնել են, այլ նաև ոչ միայն գործում են, այլ նաև սա շատ հետաքրքիր է, կան իշխանություններ, որոնք գործում են, ինչ որ բաներ են անում, հետո ժողովրդը դվզում է, կամ ընդունում է, կամ չի ընդունում, միտեղ փլուզվում է իրեն ծրագիրը, կամ չի փլուզվում, չգիտեմ, բայց սրանք ինչ որ անում են, ժողովրդին բացատրում են,
Սարմանալիցա է։ Այսինքն ինչպես են բացատրում, այնիսկ ամենավատ բաները բացատրում են, ասում են, օրինակ նրանք ասում են, որ Արցախի հետ մենք Արցախի հարցը չենք ճանաչում։ Եվ ժողովրդին բացատրում են, ինչու չեն ճանաչում։ Ժողովուրդը շատ լավ ականջները կախ լսում է, եւ ոչ մի ծպտուն չի անում։ Ասում են, որ Արցախը Հայաստանի մաս չէ։ Արցախը պետք է մնա Ադրբեջանի կազմում։ Ինչպես ասում էր Լևոն Տեր-Պետրոսյանը, Լևոն Տեր-Պետրոսյանը դեռ ասում էր ինքնավար ինչ-որ կարգավիճակով։ Սրանք նույնիսկ այդ ինքնավար կարգավիճակի մասին էլ չեն խոսում։ Պետք է մնա նրա կազմում, իսկ մենք գիտենք Ադրբեջանի կազմում ահռելի տարածքներ ունենք։ Մենք ունենք այնքան տարածքներ Ադրբեջանի կազմում, որոնց համագումարը ավելի մեծ է, քան Հայաստանի Հանրապետության տարածքը։ Եվ միաժամանակ այս ոչ մի հայ չի մնացել էլ։ Եվ միաժամանակ ասում է, որ Ադրբեջանը ցանկանում է ցեղասպանել Հայաստանը։ Հիմա դրան ենք գալիս, հենց բացատրում են, դրանց թողնելու ենք։ Նրանք բայց Ադրբեջան ասում են, Ադրբեջանը նախ էստեղից սկսեցին, ուշադիր։ Մենք ուզում ենք խաղաղություն։ Այդ խաղաղությունը բայց չենք կարող երաշխավորել։ Մենք պետք է պայմանագիր ստորագրենք, բայց խաղաղությունը չենք կարող երաշխավորել։ Չենք խոստանում ձեզ, որ երաշխավորում ենք։ Այսինքն Ադրբեջան նախապատրաստեցին մի քանի ամիս դա էր ասվում, որ ժողովուրդ պատրաստ եղեք, որ չենք կարող։ Եվ մենակ խոսքի մակարդակում չէ։ Այդ ընթացքում, երբ ժողովրդին ասում էին, որ միակ ելքը խաղաղությունն է, պետք է թուրքերի հետ խաղաղության պայմանագիր կնքենք Ադրբեջանի եւ Թուրքիայի հետ։ Միևնույն ժամանակ ասում են ժողովուրդ, դրանից հետո էլ դեռ հարցը լուծված չի լինում։ Պատրաստ եղեք, որ նրանք պետք է գան եւ վերսգրավեն այն տարածքները, որոնց նկատմամբ հավակնություն ունեն։ Եվ դա հենց այնպես չեն ասում։ Հիմի շաբաթ առաջ էր հայտարարեցին, որ մենք պատրաստ ենք սահմանի ողջ երկայնքով մեր ժողովրդի հետ քաշել զորքերը։ Որ պետությունն է, որ պետությունն է իր սահմանը, սահմանի դռները ճշտամ առաջ բացում։ Երբ որ սա ասում ես, որ սիրելի ժողովուրդ, դուք ապացույց եք ուզում, որ այս իշխանությունները դավաճան են, խնդրեմ, իր հայտարարությունները ես ոչինչ չեմ ասելու։ Ինչու պետք է ես բաներ հորինեմ։ Ես զրպարտիչ չեմ, ես իր խոսքերով եմ առաջնորդում։ Նա ասում է, ամբողջ ճակատով հետ ենք քաշելու։ Նա ասում է, այն սարը Սարի վրա տարվա մինչև կեսը ձյուն է, մեր ինչի՞ դե պետք։ Հետո այդ վերջին ստորագույն որակն է, էլի ինչ-որ գործչի կամ մարդու։ Արագացի մասի՞ դե խոսում։ Այո, արագաց, որի վրա ձյունը շատ ավելի երկար է նստում, քան ասենք Սևլերան վրա, ճիշտ է։ Եվ կասկածում է, բայց ինչու դրա նկարները չունեք, ի՞նչ է ուզում ակնարկել։ Արարատ սարից, ուրեմն պետքը իսկ կար պետք է հրաժարվեն, որովհետև դրա վրայի ձյունը երբեք չի հալվում։ Դուք հասկանում եք ինչ, այս ժողովրդին, որը կարծես թե 10,000-ամյա է, 15,000-ամյա է, առնվազն 5,000-ամյա է, մեղմ ասած 3,000-ամյա է, նայած ով ինչպես է, չէ՞ հարցին մոտենում, թե կուզում ենք մեր տեսակ հետ տունենք։ Ես խոսում եմ ժողովրդի մեջ, մտավորականներ են, արվեստագետներ են, ժողովրդի մի զանգված, որ սեղան են նստում, չգիտեմ, հավաքույտներում կամ հավաքներում ընկերական սկսում են կուրս ստացելով իրենց համարել աշխարհի ամենահին ազգը, աշխարհի ամենահզոր քաջ եւ այլն խիզախ ազգը, բայց երբ դավաճանների մի խումբ գալիս ասում է, որ մենք մեր հողերը տալիս ենք Թշնամուն, Արցախի հայությունն էլ այնտեղ պետք է մնա, այնտեղ կոտորվի, եւ ամբողջ այդ Սյունիքն էլ զորքերը հետ են քաշել, մտել ընտեղ գյուղներ, չգիտեմ, եւ բոլոր անգլավ կոչված մեր տարածքները, իսկ որոշ փորձագետների կարծիքով ամբողջ սահմանագծով մինչեւ Սևանա լիճ պետք է մտնի, եւ այս ինչու են կոչում Միջանցք։ Միջանցքը այնպես չի լինում, Միջանցքը նշանակում է տարածքները տալ, չէ՞։ Նա Հայաստանը տալիս է մաս առ մաս եւ ասում է, մենք պետք է մտածենք ինչպես տանք։ Չի ասում, մենք պետք է մտածենք ինչպես չտանք։ Այսինքն Հայաստանի իշխանությունների թիվ մեկ խնդիրը այն է, թե նրանք պետք է մտածեն, թե Հայաստանը ինչպես պետք է հանձնեն Թշնամուն, որ եւ հայերը չդժգոհեն, եւ թուրքերը գող լինեն։ Նա մի կարկախոս ուներ, հիշում եք, ասում էր, պետք է այդ Արցախի հարցի լուծումից որոշեցյալ հայ-ադրբեջանական, հայ-թուրքական լայնարարումով հարցի լուծումը, ասում է, այդ հարցի լուծումը այնպեսին պետք է լինի, որ եւ հայերը գող մնան, եւ արցախցիք, եւ ադրբեջանցիները։ Կարծում եք, որը անում է։ Հիմա դա է անում ինքը։ Պարզվում է, որ դրանից դժգոհ են միայն արցախցիները։
ադրբեջանցիներ եւ հայաստանի հայերը գոհ են։ Հիմա դու կարող ես հարցնես թե ոչ, ինչի՞։ Բայց 97% թե ավելին ասում են, որ իրենք դեմ են, որ Արցախը լինի Ադրբեջանի կազմում, հասարակական կարծիքի մասին եմ ասում։ Հիմա տեսեք, ես ուշադիր բան եմ ասում։ Եթե դու դեմ ես, որ Արցախը լինի Արցախի կազմում, Ադրբեջանի կազմում, եթե դու դեմ ես Հայաստանի Հանրապետության տարածքները ճշտամուն հանձնելու, եթե քո սահման դեմ ես այդ քո հողերը հանձնելուն, եւ եթե դեմ ես, որ խաղաղության ստրկացնող պայմանագիր ստորագրվի Սյունիքը, Զանգեզուրը հանձնելով, ինչպես ասում են, չէ՞, Զագեձորը, որ թուրքերը դեսին Զանգեզուր են դարձրել, այդ բոլոր Սյունիքը հանձնելուն դեմ ես, ինչու մի հատ քայլ չես անում։ Ես գիտեմ, որ մեր ժողովրդի մեջ կա մի զանգված, որ դեմ է։ Դա հենց ես դրան ասում, դա այն հատ զանգվածն է, որ ունի հայրենիքի գիտակցություն, որը նյութականով փոր դիմաց, իր փորը կուշտ լինելու դիմաց չի վաճառի հայրենիքը, իր մշակույթը, իր եկեղեցին, իր պատմությունը, իր անցյալը չի վաճառի, եւ դրանք միշտ սարդարապատ կամ ավարերի դաշտի շնողներն են, հասկացա՞ր։ Պարոն Ալվրսյան, նաեւ կա իշխանական քարոշությունը, որ պետք է այդ նշեցինք ստերեոտիպերը, հա, վերանայենք մեր մոտեցումները տարածաշրջանում եւ մեր հարևանների նկատմամբ։ Ես մեջբերում անեմ Նիկոլ Փաշինյանի այսօրվա ելույթից, որ այդ տրամաբանության մեջ ինքը ասում է, ինչ վերաբերում է նման ոչտի կրկնությունը բացառելու մեթոդաբանությանը, դա մեծապես կախված է պետություն եւ տարածաշրջան հասկացությունների մեր ընկալումներից։ Այսինքն, այստեղ չի ասվում, որ պետք է այդ մեզ ցեղասպանողներին դիմադրենք, բանակ եւ այլն, ինչ որ դուք ասեցիք, այլ ինչ որ ընկալումներ պետք է վերանայենք, եւ ազգային ժողովը մի երկու օր առաջ ինքը հայտարարեց, որ մեզ ուզում են ոչնչացնել, եւ ի՞նչն է մեր խնդիրը, մեր խնդիրն այն է, որպեսզի փորձենք կառավարել մեզ ոչնչացնող, ոչնչացնել ցանկացողների այդ մղումները։ Թե ինչ է հասկացվում այդ մղումները կառավարելու տակ, մի քիչ անհասկանալի, եւ շատերը հավատում են այս գաղափարախոսությանը, դե հիմա ինչի՞ վիճակագրական սովորական հայ քաղաքացիներ են, եւ կարող են եւ հավատան այս ամեն ինչին, որովհետեւ շատ սիրուն են։ Ես այդտեղ հիմա չհասկաց։ Տեսեք ինչ խոճուճ բարեր է ասում։ Մենք պետք է վերանայենք պետությունը եւ տարածաշրջան ընկալումը։ Այդ տարածաշրջանը եւ պետությունը քե մեզանից անկախ գոյություն ունեցող հասկացություններ են։ Հատկապես տարածաշրջանը, տարածաշրջանը աշխարհագրական մի տարածք է, որի վրա պետություններ գոյություն ունեն, չգիտեմ, եւ այլ։ Չկա աշխարհում մի տարածք, որի վրա պետություն գոյություն չունենա։ Այսինքն ի՞նչ է վերանայում։ Պետությունն էլ հազար անգամ գրված, հաստատված, բացատրված է, ինչ է իրենից ներկայացնում պետությունը։ Այլ բան այդ նենգություն կա, այլ բանը, եթե դու դրա տակ ժողովրդին ասում ես, որ Հայաստանի մենք պետք է վերանայենք, Հայաստանի պետություն ունենալ չունենալու հարցը։ Այսինքն Հայաստանի պետությունը պետք է անկախ պետություն լինի, թե Հայաստանը պետք է որպես տարածք, նվաճված տարածք կամ հարկատումի տարածք, որը թուրքական եւ ադրբեջանական պետությունների կազմում լինի, որը նշանակում է Հայաստանի իսպար վերացում կամ վասալային կախվածություն։ Կախվածություն, թուրքերից վասալային կախվածությունը բերում է վաղ թե ուշ այդ ժողովրդի, տվյալ ժողովրդի ոչնչացմանը։ Թուրքիայի ամբողջ տարածքում քանի ազգեր էին ապրում։ Շատ։ Վասալային կախվածության մեջ էին կամ նվաճված։ Ուր են հիմա, չկան։ Ոչնչացվել են։ Ադրբեջանում ուր են, չկան, ոչնչացվել են։ Ամբողջ քրի ծախափը լեռնական բնիկ ժողովուրդներն էին։ Այս կո աչափում էլ թալիշներն էին, այն կողմ լեզգիները, թաթերը, ծախուրները, ավարները եւ այլն, դես մեզ հետ այդ մարդիկ հազարամյակներով այդտեղ ապրել են եւ մեզ հետ խնդիրներ չեն ունեցել, լուրջ խնդիրներ չեն ունեցել։ Հիմա այդ մարդիկ եկել են ադրբեջանցիք, իրենց պետության ընկալումը վերանայել են, նրանք ասում են, մեր պետություն դառնալու պայմանը այդ ժողովուրդների եւ Հայաստանի պետության ոչնչացումն է։ Հիմա այս ողորմելին ասում եմ, մենք պետք է նայենք պետության եւ տարածաշրջանի մեր ընկալումները, հասկացությունները, ի՞նչ տես վերանայում։ Մի բան կա տարածաշրջանում եւ պետությունում, մի ընկալում կա, ով է, ում բանակն է ուժեղ, ում բանակը կարող է տարածաշրջանում դերակատար լինել, ում բանակը կարող է հաղթել հակառակորդի բանակին եւ պաշտպանել իր պետականությունը։ Սա է ճշմարտությունը։ Բայց բանակից չի խոսում, ինքը խոսում է։ Նա բանակից չի կարող խոսել, որովհետեւ փախստական բանակից փախած
ինչ են ասում դա դասալիկ մի արարած է ինքը գիտես չէ որ բանակից փախել այնպես չէ որ իր ժամանակ ինքը որ հերացես բան օրենքը կա հերացել համասանից հերացելուց նա պետք է բանակ գնար կարևոր չի քանի եղբայրին այդ ժամանակ օրենքը գործում ասում էր որ դա պետք է գնա նա չի գնացել բայց մայիս ամսին մասնակցել է ապրիլյան քարորիային հա մայիսին լավ է հունիսին էլ կմասնակցի նա հետագա բոլոր դուք այդպես այդ ինքը եւ բաները ինչ են ասում կուսակիցները մասնակցելու են հետագա բոլոր հայրենական պատերազմներին մի ամիս ուշացումով մշտապես ինչ եղել որ մի ամիս ուշացանք որ շատ ուշացանք այ տեսեք բանակ չի հիշատակվում ռազմական դիմադրություն չի հիշատակվում մեզ ցեղասպանել եւ ոչնչացնել ցանկացողների նկատմամբ բայց ասում են որ պետք է թշնաման կառավարենք Այ փորձենք հասկանալ թշնաման կառավարելը ինչպես է տեղի ունենում այդ թշնաման կառավարելը Դերենիք ջան ի՞նչ է նշանակում թշնաման կառավարելը Չգիտեմ ես Թշնաման կառավարելը նշանակում է թշնամանը ոչինչ վերացնել Ուրիշ ձև չկա այն ինչ կառավարելի է դա չկա Դեմպես կառավարանք որ մեզ չուզենան ոչնչացնել կամ արդագաղթելու հնարավորություն Դա թշնաման չի դա Դա թշնաման չի եթե թշնաման է չի կառավարվում Հասկանալի է Թշնամանքը ուղղված է կոդեմ։ Ինչ են նշանակում մենք դու ով ես, ինչով ես այդ թշնամանքը կառավարում, որ բանակներով է։ Այն որ ոչնչացրիր, այն որ դավադրաբար հանձնեցիր Թուրքին, մեր երիտասարդական մեր ազգի սերուցքը, մեր ռազմական ուժի սերուցքը դավադրաբար թողեցիր մարտի դաշտերում եւ այստեղ եկար փախար սկսեցիր ժողովրդին խափել թե ժողովրդի այս ժողովրդի վրա եմ զարմանում մարտը բան պարտվել է ոչնչացրել է բանակ եկել ասում է ես չեմ առաջ թիվ 1 պատասխանատուն ու մեղավորը ես չեմ եթե երկու թիվ 1 ղեկավարը դու ես բա ով է թիվ 1 պատասխանատուն հիմա այս վերջերս դե ասում է թիվ 1-ը ես եմ ուղղակի թիվ 1 մեղավորը չէ պատասխանատվության կանչող չկա դրա համար եթե վաղը մի օր իշխանապողություն կլինի եւ իրենք կանչեն պատասխանատվության հետո կերևա ով է թիվ 1 պատասխանատուն եթե երկու գերագույն գլխավոր հրամանատարները դու ես Եթե 10,000-ից ավել մարդիկ առաջի օրերից լսում են զինկոմիսարիատներ եւ ասում են մեզ բանակ տար, դու ես ուղարկում եւ ասում ես, հետո երբ որ պետք լինի ձեզ կկանչեմ, հետո չես կանչում, քո տիկինն էլ ընկած գյուղեգյուղ ման է գալիս, դասալիք է դրանց համարում, թե 10-11,000 դասալիք ունենք, հետո դու հայտարարում ես իդուր աշխարհի, որ Արցախ հանձնեցիր որ 30,000 բանակ փրկես։ Ուր է այդ 30,000-ից բանակը։ Եթե մենք ունենք այնտեղ 30,000-ից բանակ, ինչի՞ էիր հանձնում այդ 30,000-ը Բաքու կարող էր հասնել։ Հզոր ուժ է, ռազմական ուժ է, առելի։ Այսինքն այս մարտը աշխարհար է, եկած օրվանից խափում է, ականջներից կախում է Զանգուլակներ էս ժողովրդի, իրեն ընտրողներն էլ հասկանում են, դու մտավորական կոչված ուսուցիչներ, դասախոսներ, արվեստագետներ, վախվորած։ Իրեն տեսեք, պետություն որ չունենանք, այդ պաշտոններն էլ չեք ունենալու, որից կարչել եք ու հիմա դավաճանում եք վեր ժողովրդի շահերին պետության, ձեն չեք անում։ Պետություն չեղավ, ձեր Եթե ռուսները կամ թուրքերը կամ ադրբեջանցիները այս տարածքը վերցրին որպես գուբերնիական վիլայետ կամ չգիտեմ ինչ, այդ պաշտոնները իրենք են որոշելու ով լինի։ Բնականաբար դուք չեք լինելու։ Պարոն Ալվերցյան, ինչու միայն մեղադրում ենք ժողովրդին։ Միգուցե այն ժողովրդին մի ես սկզբից ասացի, ժողովրդի այն հատվածին, ներողություն, ժողովրդի այն հատվածին, որը պատերազմից պարտությունից հետո նորից սրան ձայն տվեց, ժողովրդի այն հատվածին, որը այսօր էլ համաձայն է Արցախը թողնել թշնամուն, ուրեմն թշնամուն, դե հիմա այդ մի քիչ ժողովրդի այն հատվածին, որը այսօր էլ համաձայն է, որ Հայաստանը այդ ողորմելի պայմանագիրը ստորագրի միայն թե առուտուրանի թուրքերի հետ դուք հասկանում եք ինչ է դա կարող է շատ փոքր հատված լինի բայց շատ աղմկոտ շատ աղմկոտ ներողություն դա մեծ հատվածն է դա իշխանություն ընտրած հատվածն է եւ այն հատվածը որը ընտրությունների թեև չի գնացել բայց համաձայն է ընտրողների հետ որտեղ համաձայն որ չլներ եթե ճակատագրով երկրի մտահոգված լեր կգնար ընտրության հակառակը մի գուցե փաշինյանական այդ քարոզին հակադրվող էլիտան չի կարողացել չի կարողացել ճիշտ բացատրել վտանգները ուր է էլիտա ես չգիտեմ ուր է այդ էլիտան եթե չկա ուրեմն ինչու մեղադրենք ժողովրդին եկեք հասկացնենք որ էլիտան բարձր պաշտոններ եւ շատ փող ունեցողները չեն էլիտան երկրի ճակատագիրը տնորինողներ են ու այդ ճակատագիրը իրենց կյանքով
ճակատագրի անվտանգ երկրի անվտանգությունը իրենց կյանքով պաշտպանողներն են։ Էլիտան նախարարներ դեին, էլիտան ռազմական վերնախավներ, էլիտան բանակն է, էլիտան այն մտավորականներն ու այն հոգևորականներն էին, որոնք Սարդարապատի պատերազմին միասնաբար, թեկուս քիչ էին թվով, բայց բարձր որակով եւ ոգով ամուր գնացին եւ վճռեցին հայոց ժողովրդի ճակատագիրը։ Դա է էլիտան։ Ուր է սրանք են էլիտա։ Եթե հիշում եք Սարդարապատ, ես էլ ասեմ, ես պարքեվա վճարներ գողացող մտներն են էլիտա, ասա։ Դուք հիշատակեցիք Սարդարապատը, ես չեմ կարող չհիշել այն հանգամանքը, որ Սարդարապատի կայացման գործում մեծապես ներդրում ունեցավ Արամ Մանուկյանը, այ նման տրամադրություններ այն ժամանակ էլ կային, հա, չէին անհանգստանում, որ թուրքը մտել է, հասնում է Երևան, անհոգություններ տիրում Հայաստանի մի շարք գավառներում եւ քաղաքներում, չլիներ Արամ Մանուկյանի վճռականությունը, չլիներ կաթողիկոսի վճռականությունը, Սարդարապատը այդպես էլ երաշխավորված չէր։ Լսեք, ճիշտ եք, մենք անընդհատ տալիս ենք, այսինքն անատների վրա է կառուցված, այսպես չի։ Արամ Մանուկյանը մենակ չէր, կար գիտես խորուրդ 3 հոգուց, ասին Աստվածատրյանը դրոն, դրոյի դերը պակաս է, Սիլիկյանը, ես ամենևին չեմ նսեմ ասնում, կա ազգային դաշնակցությունը որոշեց Արամ Մանուկյան, այստեղության իշխանություն էինք, 17 թվի վերջից անկախ էինք, պետություն ունեինք, ազգային խորուրդը Արամ Մանուկյանին ուղարկեց, դրոյին եւ Աստվածատրյանին այդ խորուրդը ստեղծեց, ամբողջ կուսակցությունը դաշնակցության կազմակերպեց երկրի ինքնապաշտպանությունը գյուղ առ գյուղ, դրան նպաստեց մեր կաթողիկոս ամբողջ հոգևոր դասով եւ այն ժամանակի մտավորականները։ Օրինակ շատ հետաքրքիր քեզ մի բան ասեմ, որ աս մեզ հայտի գրող Լերկամսարը, չէ՞, կամավորական է գնում, գիտես, 18 թվին գնում է կամավորական եւ դրոն երբ տեսնում է սրան, երիտասարդ գրող էր, արդեն սուր, երբ տեսնում է սրան զորքերի մեջ, ասում է, այդտեղ դու էստեղ ինչ ես անում, ասում է, եկել եմ կռվելու, կամավորականները ինի միջայլուց 17-18 թվին, գիտեք, Չարենցն ու Բաքուն ծայվ պատակավին պատակ, շատ շատ էր, բռնում, ասում է, գնա հետ, չի գնում, երկու զինվորի կանչում, ասա սրանք տանեք Երևան եւ կաշխատեք, որ այդտեղ չկա, այդտեղ ասում է, քեզ որ խփեն, մեզ ով է քննադատելու, այն ժամանակ դες ինչ կար, դրոյի նման անձնավորությունը իր քննադատին, իր կուսակցության, իր իշխանության քննադատին զորքից անում է, գնա ասում է, մեզ որ քեզ որ խփելու է քննադատելու, այսօր բոլոր քննադատողներին բանտ են տանում, կոչումներից են զրկում, ուսադիրներից են զրկում, հերոսի կոչում վարկաբեկում խայտառակում են, հոգե կաթողիկոսից սկսած մինչև վերջին զինվորականը դավաճան են հայտարարում, նույնիսկ այնքան են լկտիացել, որ վեհապարին եւ մեր աստվածաբաններին, մեր եկիպտոբաներին, եպիսկոպոսներին, արքեպիսկոպոսներին աստվածաբանությունը դասեր է ուզում տալ։ Եվ շատ ուրախ եմ, շատ ուրախ եմ, որ համարժեք պատասխանը ստացավ մեր բարձր կոչում ունեցող հոգևորականներից եւ կաթողիկոսից, հատկապես Աջապահյանի բացատրությունը շատ ուսանելի, ճիշտ էր եւ ուսանելի, բայց ում ես սովորեցնում։ Պարոն Ալվրսյան, փորձենք ավարտել, հիմա մեզ ինչ է սպասվում, շատ էլի կրկնեմ, շատ են համեմատում 18 թվականի հետ, 20 թվականի հետ, որ գրեթե նույն իրավիճակում ենք, իրավիճակի առումով, հա, եթե այն ժամանակ մենք կարողացանք ինչ-որ տեղ ինքնապաշտպանություն կազմակերպել եւ անկախ պետություն ունենալ, հետո դա դարձնել խորհրդային սովետական հանրապետություն, որի վրա հիմնվեց հանրապետությունը, սա է, դունը ստեղծվել է 18 թվին, այո, հիմա մեզ ինչ է սպասվում, մեզ սպասվում է այս պետությունը կորցնելու մեծ վտանգ, եթե այն ժամանակ կար հզոր ուժ, ցեղասպանված ժողովուրդը իր միջից կարողացել էր իսկապես, քո ասած էլիտա, եկ ասում եմ, բարից խորշում եմ, բայց վերնախավ ստեղծել, վերնախավ ազգի համար, վերնախավի էլիտան այն է, որ նահատակվում է, որ այն չէ, որ գնում է ղեկավարելու, դստում է եւ պորո-պորո երկիրը թալանում է, կեղծ թվեր են ներկայացնում եւ պետական պարտն է մեծացնում եւ իր կանայք կինն ու աղջի երեխեքն էլ բան է, պետական մեքենաներով ու տեխնապահներով են, այն ժամանակ դա էլ կար, ազնվողականն էլ կար, չէ, հիմա մեզ սպասում է պետությունը կորցնելու վտանգ, շատ լուրջ վտանգ, որովհետեւ մենք արդեն այդ պետությունը կորցնելու ճանապարհին լուրջ չակերտյալ ձեռքբերում ունենք, կորցրել ենք 10-10 000 քառակուսի կիլոմետրից ավել տարածք Արցախում, Հայաստանում
Գործրած տարածքները 1000 քառակուսի կիլոմետրից ավել են։ Այդտեղ գյուղի այսպես գնում է վերև։ Ոչ ոք չգիտի, չի չափել։ Մի թիվ, մի տարի, երկու տարի առաջ ասել են 150 քառակուսի կիլոմետր ու այդ բանը, այդ գիտեմ, գնում են այդպես, հա, այդ նվակը հնչեցնում են ամեն օր զզվծրին։ Ամբողջ սահմանամեծ տարածքները Թուրքի ադրբեջանցիների կրակի հասանելիության տակ է, հասկանում ես։ Հիմա եթե դու վերցրել ես մի հատ բարձունք, այդ ամբողջ գյուղերը դրա դիմացի վաղը դատարկվելու են։ Այսինքն մենք կորցնում ենք ամբողջական երկիր, երկրի ղեկավարը բացատրում է, թե ինչպես ցեղասպանվենք, ինչպես կառավարենք ճշտամուտ ադրբեջանցու եւ թուրքի ճշտամանքը մեր նկատմամբ, այսինքն ինչպես գնանք անաղբուկ, փափուկ ինքնավոչնչացման, փափուկ ցեղասպանության եւ ձենչանենք, հա, ձենչանենք, վեսպանեն ձենչանենք, ոչինչ չանենք, ու այս ժողովուրդը ձենչի հանում, զարմանալի է, սրա մտավորականը քաղաքական գործ, հատուկ այդ մարդիկ են դու, ընդդիմադիր կոչված ուժերը, բոլորը հավաքաբար, չեն լցվում, այդ խոսակ նման ելույթից հետո, օրինակի համար հասարակ բան էլի, հիմա մենք համեմատում ենք, բայց ազգ ենք, մենք որ ազգ ենք, չգիտեմ, ֆրանսիացի նորեր, մյուս ուրեր, ֆրանսիացի մի ամսից քանի է, երկու ամիս կլնի, երկու, ընդամենը երկու տարի թոշակի տարիք է բարձրացնելու համար, ֆրանսիական երիտասարդությունը, ուսանողությունը տնտուն չի գնում, ճակատամարտ է տալիս իշխանությունների դեմ, բայց հիմա մեր պետությունը ոչնչացվում է, մենք 10,000-ից ավել վիրավոր տվինք, կամ 15,000, 5,000 զոհ տվինք, էլի ենք տալիս, հարյուրավոր կամ 1,000 քառակուսի կիլոմետր տարածք ենք տվել, Թուրքը անընդհատ գալիս է, անընդհատ գալիս է եւ մեր տարածքի վրա ամրություններ է կառուցում, չենք ելում, հետո ասում ես ժողովուրդը գիտես 90%-ով դեմ է, 90%-ով դեմ է, թող 90%-ով ելնի դրա դեմ պայքար, 90 չէ, 30%-ով. Այսինքն ավարտենք, պարոն Ալվերսյան, կարող ենք ֆիքսել, որ 108 տարի անց հայոց ցեղասպանությունից մեկ կրկին կանգնած ենք ցեղասպանության առաջ։ Նույն վտանգի առաջ։ Ցավոք, նույն վտանգի առաջ ենք կանգնած այն ժամանակ, այդ վտանգից, այդ վտանգը հեռացնելու, կանխելու ուղղությամբ Հայաստանի վարիչ մարմինները Արամ Մանուկյանի գլխավորությամբ, Սիլիկյանի, Դրոյի եւ Եկեղեցու գլխավորությամբ վտահոգ էին եւ քայլեր էին ձեռնարկում, այսօր այդ վարիչ մարմինները իրենք են նախապատրաստում հայոց ցեղասպանությունը ճշտամու հետ ձեռք-ձեռքի տված, շատ մեծ 180 աստիճանի տարբերություն կա ճշտամին դրսից այն ժամանակ, հիմա ճշտամին ներսից։ Շնորհակալություն հյուրընկալվելու համար, այսքանով ավարտենք։ Հարգելի հեռուստադիտողներ, հիշեցնեմ, որ այսօր մենք հյուրընկալել էինք Արևմտահայոց հարցերի ուսումնասիրության կենտրոնի տնօրեն Հայագետ Հայկազուն Ալվերցյանին։ Կհանդիպենք։